Հաս էր ծրարը, մասնաժողովին նախագահ ծրար չունի, կորցրել է ծրարը, մի հատ վերցնենք տան, չէ՞։ Կոնկրետ ասում են ում ընտրել։ Հանրապետականի 6-ից 10։ Ո՞վ ասում, ում ասում։ Այս դեպքում նշեմ։ Բոլոր ընտրվելու մոտեցմեն ասում են ընտրեք 6-ից 10։ Իրավունքում է։ Ես նրանք չգիտեմ։ Իրավ չգիտեմ։ Իսկ դուք ոստիկանությանը չեք ուզում դիմել։ Ոստիկանությունը նույնիսկ դրանց առաջ, ինքը ասում արձանագրություն կազմի, ես հիմա ասում։ Հիմա դուք արձանագրություն եք կազմում։ Կասում եմ, որ կարբերակ չկա, որտեղ անկառավարելի մակոլոգիա է։ Նախագահ է, ոչ ունես, դուք ձեր տեղամասը մի թողեք եկեք, ձեր ախիստը չափահաս է եւ ինքը կարող է դուք